ավելացված արժեքի հարկը որ դեպքում պետք է այն վճարեք եւ որքան։ Մեր հարցերին պատասխանում է BDO Armenia ընկերության ավակ աուդիտոր Սիրական Մշեցյանը։ Ինչի առհասարակ իրենից ներկայացնում ավելացված արժեքի հարկը եւ որ դեպքերում է այն վճարվում։ Ավելացած արժեքի հարկը բյուջետային համակարգում կարևոր նշանակություն ունեցող հարկատեսակ է, հաճախ հանդիպող։ Այն համարվում է անուղակի հարկ, քանի որ հարկի մեծությունը կախված չէ վերջնական արդյունքից, այսինքն շահույթից կամ եկամտից։ Բացի այդ, ավելացած արժեքի հարկի ամբողջ բեռը հիմնական մտնում է սպառողների վրա, վերջնական սպառողների վրա, քանի որ կազմակերպությունները իրավունք ունեն, ասենք, հաշվանցելու իրենց կողմից մատակարարներին վճարված ավելացած արժեքի հարկի գումարները։ Ավելացած արժեքի հարկ ուրեմն վճարվում է այն դեպքերում, երբ հարկ վճարողի շրջանառությունը տարեկան կտրվածքով գերազանցում է ավելացած արժեքի հարկի այսպես կոչված շեմը։ Փաստացի մենք այժմ ունենք երկու շեմ։ Հիմնականը 58 ու 35 միլիոն դրամ տարեկան, բացի այդ շրջանառության հարկ վճարող հանդիսացողների կողմից այդ շեմը տարեկան կազմում է 115 միլիոն դրամ։ Կա արդյոք սահմանված տոկոսաչափ, երբ ծառայություն մատուցողները կարող են գները մինչ այդ բարձրացնել։ Նման բան չկա, ասենք շուկան ազատ է։ Ուղղակի երբ որ կան, ասենք, կազմակերպություններ, որոնք ունեն մենաշնորներ, ասենք գերիշխող դիրք շուկայում, ուղղակի նրանց նկատմամբ կա որոշակի վերահսկողություն։ Առանձին ապրանքների ծառայությունների համար պետությունը սահմանում է կարգավորող գներ, սակագներ, դրանք կապված են հիմնականում հանրային ծառայությունների հետ, ինչպես ասենք էլեկտրաէներգիայի, ջրի մատակարարումը եւ այլն։ Ովքեր են պարտավոր վճարել ավելացված արժեքի հարկը եւ գործունեության որ տեսակների դեպքում։ Ավելացած արժեքի հարկ վճարումներ են հանդիսանում սահմանակարգով պետական գրանցում ստացած եւ ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու իրավունք ունեցող անձինք, իրավաբանական անձինք, ֆիզիկական անձինք, որոնք անաձեռնարկատեր կամ նոտար են գրանցված, ինչպես նաեւ օտարի իրավաբանական անձանց գրանցված մասնաճյուղերը։ Ավելացած արժեքի հարկը հաշվարկվում է հետևյալ գործարքներից: ապրանքների մատակարարում, այսինքն դրատակ հասկանում ենք արտադրանքի, ինչպես նաև անշարժ գույքի որևէ ձևով, որևէ հատուցման դիմաց, օտարումը, հանձնում այլ անձի, ծառայությունների մատուցումը, այսինքն ապրանքների մատակարարում չհամարվող գործարք, այդ թվում նաև ոչ նյութական ակտիվների իրացումը, եթե ֆիզիկական անձը օտարում է իրեն պատկանող արտադրական կամ հասարակական նշանակության օբյեկտ, շինություն կամ ասենք հողամաս, արտնաբերական բնույթի, նա կարող է հանդիսանալ ավելացած արժեքի հարկ վճարող, եթե գործարքը գերազանցում է սահմանված շեմը 58 ու 35 միլիոն դրամը տարեկան։ Կարող է նաև ավելացած արժեքի հարկ վճարող հանդիսանալ, եթե օտարում է անձնական նշանակության օբյեկտ, ասենք բնակարան, առանձնատուն, մեքենա եւ այլ կարգի գույք, եթե տվյալ գործարքը, տվյալ տիպի նույնանման գործարքը իրականացվում է տարին երկու եւ ավելի անգամ։ Ինչպես է հաշվարկվում ավելացված արժեքի հարկի վճարը։ Ավելացած արժեքի հարկը հաշվարկվում է հասույթի, այսինքն շրջանառության նկատմամբ, սահմանված դրույքաչափով, ավելացած արժեքի հարկի դրույքաչափը սահմանվել է 20%, լրիվ հատուցմամբ, այսինքն ամբողջ գումարի նկատմամբ, որը ներառում է նաև ավելացած արժեքի հարկը, կիրառվում է հաշվարկային դրույք 16-67% դրույքաչափով։ Դա ուրեմն կիրառվում է որ դեպքերում, երբ որ ասենք ավելացած արժեքի հարկը մցված է շրջանառության մեջ, ու սովորաբար մանրածախ առևտրում կամ ասենք
բնակչությանը մատուցվող ծառայություններում։ Առանձին դեպքերում ավելացած արժեքի հարկը հաշվարկվում է ելնելով որոշակի տրամաբանությունից, երբ որ ասենք ապրանքների մատակարարումը կամ ծառայությունների մատուցումն իրականացվում է անհատույց կամ մասնակի հատուցմամբ, երբ որ հարկվող շրջանառություն թվում է թե չկա կամ ասենք էական չէ, այս դեպքերում ուրեմն կիրառվում են հարկվող շրջանառություն հաշվելու համար որոշակի մոտեցումներ, ելնելով սովորաբար կիրառվող գներից տվյալ ապրանքի կամ ծառայության համար այդ կարգով հաշվարկված շրջանառության 80%-ից ոչ պակաս մեծությունից։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10 գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։